կոչեմ անում մեր հայրենակիցներին, որ չծխեն եւ դա վնասակար է եւ այլն, դուք այդ ավելի լավ եք ասում։ Պարոն Պապոյան, խնդրում եմ մեզ մի այսպես հարկադրեք սահմանափակեք քննարկման համար, որովևէ մեկը երբ որ քննարկում է այս հարցը, չի նշանակում որ դեմ այդ գաղափարին, կամ եթե դուք այդպես եք մտածում, չեմ կարծում որ արտահայտվելը կօգնի քննարկմանը։ Հիմա բուն հարցը հետևյալին է վերաբերում։ Դուք ասացիք մասնագետների հետ քննարկել եք։ Ես դրա մասնագետը չեմ, չգիտեմ, այստեղ կա տես մասնագետ թե ոչ, որը սիգարետներից եւ դրա փոխարինիչներից լավ հասկանում է եւ այդ ձևակերպումները տալիս է։ Բայց տիկին Նանուշյան, հիմա վաղը կարող է գիտությունը զարգանա, դուք ասում եք բան, հա, հեղուկ եւ պինդ նյութերից, հիմա վաղը կարող է գազային նյութերից մի բան ստեղծեն եւ այլն եւ այլն։ Խնդիրը հետեւյալն է, նման հարցերը պարզ տրամաբանությամբ դինես ձևակերպում տակ, որտեւ գիտությունը զարգանում է, ամեն օր մի բան կստեղծեն, բիզնեսա եւ կուզեն շահույթ ստանան։ Սա պարզ տրամաբանությունն է։ Հիմա եթե ուզում եք սահմանափակեք, սրան է վերաբերում այդ հրատապություն եւ այլն, այդ ձևակերպումն ենք տալիս, վերջանում է։ Հարցը մի քիչ չհասկացա, երևի ավելի շատ կոմենտեր, բայց նշեմ, որ երբ որ ասում եմ, որ քննարկվել է մասնագետների հետ, Էկոնոմիկայի նախարարության մասնագետների հետ ենք քննարկել, որտեւ իրենց կողմից է առաջարկը եղել, իրենք են ներկայացրել, որ շուկայում ի հայտ է եկել նոր product, նոր արտադրատեսակ, որը փաստորեն օրենքի շրջանակներից դուրս է մնացել, եւ իրենց հետ միասին լրամշակված նախագիծ ենք ներկայացրել։ Արձագանք ավարտեմ հարցս, խնդիրը հետևյալն է։ Արդյոք դուք համոզված եք կառավարությունը, ոչ թե դուք անձամբ, այլ կառավարությունը, որտեղ կան տարբեր մասնագետներ, այդ թվում կարծում եմ նաև դուք փորձագետների հետ եք քննարկում, ովքեր լավ հասկանում են այդ ապրանքատեսակից եւ դրա ապրանքագետն են եւ կտան այդ ձևակերպումները։ Կան տենց մարդիկ, առնվազն կարելի է, եթե չկան, օգտվել միջազգային փորձից եւ փորձագետներից։ Դուք համոզված եք, որ այս ձևակերպում եք տվել, որ ամեն, ասենք, մի 5 ամիսը մեկ մի նոր արտադրատեսակ չի գալու եւ մենք, ասենք, սենց չենք նորից քննարկելու, որ այնպես անենք, այս մեկն էլ չսողոսկի եւ այլ եւ այլն, էլի, որտեվ ի վերջո խնդիրը սրան է վերաբերում, առաջարկում եք պետական կարգավորում, դեռ ուժի մեջ չմտած փոխում եք, հետևաբար կարծում եմ այս հարցերը ակնհայտ է, փաստացի, եթե չենք ուզում մանիպուլացնենք, լավ չեք քննարկել, միջևեր չեք հասկացել, որովհետև իրականում այդ լուծումները կան, կարելի է մի հատ ընդհանական լուծում բերել եւ վերջացնել, այս է խնդիրը։ Բան Ավետիսյան, շատ ճիշտ եք նկատել, որ բավականին արագ նոր արտադրատեսակներ են ի հայտ գալիս, որոնք որ շուկային մտնում, եւ դա կապված է նրա հետ, որ ամբողջ աշխարհում ծխելու դեմ պայքարը բավականին լավ արդյունքներ է գրանցում, եւ ծխախոտային արդյունաբերությունը խնդիր ունի պահպանելու իր շահույթները, եւ դրա հետ կապված ինքը նոր արտադրատեսակներ է մշակում եւ դնում շրջանառության մեջ, բայց միայն մեկ պայմանով, որ պետք է անպայման պարունակի նիկոտին, որպեսի կախվածությունը մարդկան ծխախոտային արտադրատեսակներից պահպանվի։ Անհնար է ամիսը 1 կամ 5 ամիսը 1 փոփոխություն մշակել եւ ներկայացնել, այդքան արագ էլ այդ արտադրատեսակների ի հայտ չեն գալիս, բայց միևնույն է, քննարկումներ անում ենք հասկանալու համար, թե որ արտադրատեսակն է, որը որ իրոք վտանգավորության աստիճան ունի եւ կարող է այս օրենքով ուրեմն կարգավորվել։ Հնարավոր է, չեմ բացառում, որ 1 տարի հետո 1 այլ product մուտք կգործի մեր շուկա, եւ որը որ վտանգավոր կլինի եւ կարիք կլինի դրանել անդրադարձ։